Երկիր մեդիայի եթերում երկրի հարցն է, կրթական հարցերն ենք քննարկելու կրթության ոլորտի փորձագետ Ատոմ Մխիթարյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվս երկու շաբաթ եւ նոր ուսումնական տարի կթևակողենք եւ Փաշինյանը այս ընթացքում արդեն իսկ հայտարարել է, որ միայն ատեստավորում անցած ուսուցիչներն են կարողանալու աշխատել դպրոցներում։ Հաշվի առնելով այն, որ շատ քչերին էր հաջողվում անցնել այդ ատեստավորումը, մենք ինչ սպասենք, առաջիկայում ուսուցիչների թվի կրճատում տեղի կունենա կամ ուսուցիչները կփոխեն իրենց աշխատանքը։ Որպեսզի պարզ դառնա հարցի խորությունը եւ էությունը, լավ կլինի թվերի լեզվով այդ ամեն ինչը բացատրենք, որպեսզի բոլորին հասկանալի լինի։ Ուրեմն վերջին 8 տարվա ընթացքում Հայաստանի հանրակրթական դպրոցների ուսուցիչների թիվը պակասել է 1/3-ով։ Հիմա ունենք մոտավորապես 30,000-ի կարգի ուսուցչական կազմ բոլոր դպրոցներում։ Իսկ քանիսը պիտի ունենայինք բավարար համարելու համար։ Բոլոր դպրոցներում դե ունեցել ենք մոտավորապես 40,000-ի կարգի։ Այսինքն այդքան պակասել է արդեն։ Բացի դրանից, ուրեմն այդ ատեստավորման գործընթացը, կամավոր ատեստավորման գործընթացը սկսվել է սրանից 4-5 տարի առաջ, եւ այդ 5 տարվա ընթացքում այս 30-33,000 ուսուցիչների միայն 1/3-ն է, որ անցել է այդ գործընթացով։ Այսինքն ունենք մոտավորապես 10,000-ի կարգի ուսուցիչներ, որոնք հիմա աշխատում են դպրոցում եւ ատեստավորված են։ Եվ 700,000 դրամ աշխատավարձ են ստանում։ 700,000, այո։ Աշխատավարձերին իհարկե կանանդառնանք քիչ հետո։ Ուրեմն տեսեք ինչ ունենք։ Դա նշանակում է, որ այն ուսուցիչները, որոնք չեն ատեստավորվել, 20,000 մոտավորապես ուսուցիչ։ Դա նշանակում է բոլոր ուսուցչական ամբողջ ուսուցչական կազմի 2/3-ը։ Պետք է դուրս գան դպրոցից։ Եվ մենք ուրեմն 4 անգամ քիչ ուսուցիչներով պիտի կարողանանք կազմակերպել կրթական գործընթացը։ Սա այն պարագայում, որ այս պայի դրությամբ եւ ցանկացած պայի դրությամբ Հայաստանում բոլոր դպրոցներում շուրջ 1000 ուսուցչի թափուր տեղ կա։ Եվ դրան պետք է ավելացնել նաև այն, որ հաջորդ եկող սերունդը, որը պիտի դիմի, սովորի, բարձրագույն կրթություն ստանա, հետո գնա դպրոցներում աշխատի, նրանք ուրեմն մոտավորապես եւս մի 10 անգամ պակասեն պահանջարկից։ Յուրաքանչյուր տարի մենք խոսում ենք ընդունելության քննությունների ժամանակ, որ մարդիկ չեն դիմում մանկավարժական մասնագիտություններով եւ հատկապես բնագիտական մանկավարժական մասնագիտություններով, որպեսզի հետո գնան եւ փոխարինեն։ Եվ այս տեմպերով եթե մենք շարժվենք, մենք ուրեմն օրինակ քիմիայի, կենսաբանության կամ ֆիզիկայի ուսուցիչներ, որպեսզի ամբողջական կազմը համալրվի, պետք է առնվազն 50 տարի սպասենք նույն տեմպերով, որպեսզի մարդիկ սովորեն, ավարտեն, գնան աշխատեն։ Դուք դա հաշվարկել եք։ Այո, այսինքն 5 տարվա փոխարեն միջինը, ասենք 4-6 տարի, եթե բակալավրիատ եւ մագիստրատուրա հաշվենք։ Այսինքն այսպիսի իրավիճակ ունի եւ հիմա էլ ավելացնում ենք այն, որ եթե չես ատեստավորվել, դպրոցում չես աշխատելու, սա նշանակում է, որ կարելի է, երևի այդ մարդկանց մտածողությունը հետեւյալն է։ Ուրեմն այն 20,000 ուսուցչի աշխատավարձը կվերցնենք, չենք տա, չէ, եթե նրանք չեն աշխատում։ Կբաշխենք այս 10,000 ուսուցիչների աշխատավարձի վրա, կարելի է 2 անգամ, 3 անգամ ավելացնել աշխատավարձերը եւ ոչ թե արդեն 700,000-ի մասին կխոսենք, գուցե միլիոնների մասին կարելի լինի խոսել, ուղղակի էլ մարդ չենք գտնի, որպեսզի այդ աշխատավարձը տանք, այս բայց այդ ուսուցիչներն էլ օրը 24 ժամ պիտի աշխատեն, այսպես պայմանական, այո։ Դա էլ եք հաշվել, հա։ Ուրեմն այդ ուսուցիչները պիտի աշխատեն առավել եւս հիմա, տեսեք ծանրաբեռնվածություն ուսուցիչների ոչ միայն դասաժամերով է սահմանափակվում։ Հիմա յուրաքանչյուր ուսուցչի դուք հարցրեք եւ այն մարդիկ, որոնք ինձ լսում են, ասեն, որ իրենց ժամանակի զգալի մասը ուսուցիչները ծախսում են ոչ թե բովանդակություն ստեղծելու, ձևավորելու, երեխաների հետ աշխատանքի, նրանց գիտելիքները, հմտություններ փոխանցելու, այլ ձևական ինչ որ գործողություններ անելու։ Դա on-line հարթակում գնահատականներ դնելն է, դասի պլան կազմելն է, հետո ուրեմն հանձնարարություններ մշակելն է, ադմինիստրատիվ աշխատանք։ Այո, այսինքն այնպեսի աշխատանք, որը բովանդակության հետ որևէ կապ չունի։ Եվ դա ավելի շատ ժամանակ է հիմա ծախսում ուսուցիչը դրա վրա, քան թե այն գործառույթի վրա, ինչը որ ուսուցիչը պիտի անել։ Եվ այս ամեն ինչի արդյունքում մենք ինչ ունենք, վերջին հաշվով
այս փոփոխությունները, որոնց մասին մենք վերջին շրջանում անընդհատ խոսում ենք, դրանք ինչին պիտի միտված լինեն։ Պիտի միտված լինեն նրան, որ կրթության որակը բարելավվի, լավանա, գնալով ավելի լավանա, եւ մենք ունենանք ավելի լավ արդյունքներ այն պահին, երբ որ մեր երեխաները ավարտում են դպրոցը եւ ընդունվում են բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Պարոն Մխիթարյան, այսինքն արձանագրում ենք, ատեստավորման համակարգը մնացել է նույնը, բայց խստացման ենք գնում։ Ովքեր չեն անցնի այս նույն ատեստավորման համակարգով թեստերը, չեն աշխատի դպրոցում։ Այդ ընդ որում այսպիսի փորձ, այո, այդ է տրամաբանությունը։ Ընդ որում այսպիսի փորձ մենք ունեցանք սրանից 2 տարի առաջ։ Գիտեք ինչ որոշում կայացրեցին։ Որոշում կայացրեցին, որ այն ուսուցիչները, որոնք բարձրագույն կրթության դիպլոմ չունեն, միանգամից պետք է լքեն դպրոցները։ Եվ այդպես շուրջ 1300 ուսուցիչ ուղղակի ազատվեց աշխատանքից։ Եվ այդ ուսուցիչները հիմնականում տարական դպրոցի ուսուցիչներ էին, ուրեմն արվեստի, այնտեղ տեխնոլոգիայի եւ այլն այսպիսի ուսուցիչներ էին, որոնք դեռևս խորհրդային ժամանակներում ստացել էին միջին մասնագիտական կրթություն եւ երկար տարիների փորձ ունեին։ Դուք որոշակի տվյալներ ունեք այդ դպրոցի ուսուցիչները սովորաբար դպրոցը լքելիս ո՞ր ոլորտներ են գնում։ Մասնավոր դպրոցներ են գնում գուցե։ Նայեք, իրավիճակը այն է, որ այս ուսուցիչները դպրոցում աշխատելիս, չնայած էլի աշխատավարձերի մասին են բարձր խոսում, դպրոցում աշխատելիս հատկապես այն ուսուցիչները, որոնք գյուղական բնակավայրերում են աշխատում, իրենց աշխատավարձով չեն կարողանում իրենց ընտանիքի հոգսերը հոգալ։ Եվ շատերը զուգահեռ զբաղվում են նաև գյուղատնտեսությամբ, անասնապահությամբ։ Դա մարզերում, իսկ քաղաքում պարզ է ուրիշ գործ պիտի անեն։ Ինչ են անում սովորաբար։ Օրինակ, հարցը այն նպատակը ունի, որ գուցե պետությունը այսպես մասնավոր դպրոցներն ինքնաբերաբար զարգացնում։ Մասնավոր դպրոցների մասին էլ նրանք գաղտնի ծրագիր ունեն։ Մի քիչ հետո դրանք անդրադառնամ, բայց ասեմ, ուսուցիչների հիմնական մասը ինչ են անում։ Կրկնուսույցներ են դառնում, որպեսզի գոնե ոլորտը չփոխեն։ Եվ դա է պատճառը, որ շատ օրինակ տղամարդ ուսուցիչներ ուղղակի դպրոցում չեն աշխատում։ 90% ավել կին ուսուցիչներ են, որոնք կարողանում են համադրել, այսինքն նրանց աշխատավարձը կարող է բարձր չլինել եւ նրանք հաշտվեն այդ իրավիճակի հետ։ Տղամարդ ուսուցիչները հիմնականում լավ ուսուցիչներ են, կրկնուսույց են, այսինքն նրանք աշակերտներին լրացուցիչ պարապում են լրացուցիչ վճարի դիմաց եւ այդպես են պահում, կամ ես նույնիսկ դեպք գիտեմ, երբ որ ուսուցիչը ուղղակի թողել է ցածր աշխատավարձի պատճառով դպրոցում աշխատանքը եւ գնացել է արտագնա աշխատանքի, որովհետեւ միակ աշխատողը ինքն էր այդ ընտանիքում եւ առանց արտագնա աշխատանքի, այսինքն ուսուցչի աշխատավարձով ոչ մի բան դու չես կարող անել։ Մենք սիրում ենք համեմատականներ անցկացնել այսպես անհամեմատելի երկրների հետ, կրթական համակարգերի հետ, հերո առաջարկում եմ չգնալ։ Հարևան Վրաստանում ուսուցչի միջին աշխատավարձը որքան է կազմում, այնտեղ ատեստավորման հարցը ինչպես է լուծվում։ Ուրեմն տեսեք, ուսուցիչների աշխատավարձի մասին երբ որ խոսում են, ոչ թե բացարձակ թվերով են խոսում, որովհետև երբ որ բացարձակ աշխատավարձի չափի մասին մենք խոսենք, Հայաստանը պարտվելու է բոլոր երկրներին, այլ խոսում են ուսուցչի աշխատավարձը համեմատած մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքին, որ ավելի չափելի է։ Այսինքն, եթե դա նշանակում է, եթե այդ երկիրը հարուստ է, այսինքն մեկ շնչին հասնող համախառն ներքին արդյունքը շատ է, դա նշանակում է այդ ուսուցիչը պիտի համեմատաբար ավելի շատ աշխատավարձ ստանա։ Հիմա եկեք տեսնենք այս չափանիշով Հայաստանը ինչպիսի դիրքավորում ունի հարևան երկրների հետ։ Հայաստանում վերջին տարվա տվյալներով մեկ ուսուցչի մեկ տարվա եկամուտը համապատասխանում է համախառն ներքին արդյունքի մեկ շնչին ընկնող եկամուտի 59%-ին։ Դա նշանակում է, որ միջին ապրող մարդուց եկամուտը ուսուցչի կազմում է միջին ապրող մարդու 60%-ը, լավ այդպես ասենք։ Ուրեմն նույն թիվը։ Կեսից մի փոքր ավելի։ Այո, կեսից շատ է։ Բոլոր ուսուցիչներն են հաշվում եւ բոլորի եկամուտը միջինացնում են, որպեսզի արդար լինի, ոչ թե մեկ ուսուցիչ, որը ստանում է օրինակ 700,000 դրամ, ասում են, այս մի ուսուցիչն է, բայց չեն ասում, որ դա այդպիսի ուսուցիչների ճանաչում եք։ Ես չեմ ճանաչում։ Նրանց գաղտնի են պահում, հանկարծ չիմանան, նրանց տեղերը կգնան կվերցնեն։ Ուրեմն տեսեք, ուրեմն նույն թիվը Վրաստանում կազմում է մոտավորապես 100-ից 110%, դա նշանակում է ուսուցիչը մի քիչ ավելի լավ է ապրում, քան միջինը ապրում։ Ուրեմն Ադրբեջանում 120% ավելի լավ է։ Թուրքիայում
լավ ասեմ մյուս երկրներում, ուրեմն Ռուսաստանում 150%, այսինքն միջինից 1.5 անգամ ավելի լավ է վաստակում ուսուցիչը, Արևելյան Եվրոպայի երկրներում, նախկին խորհրդային միության մերձբալթյան երկրներում դա 200%-ի կարգի է, 180-ից 200%, իսկ Թուրքիայում դա կազմում է 360%։ Այսինքն Թուրքիան ուսուցչի հանդեպ բավականին մեծ Թուրքիան ուսուցչին տալիս է 3.5 անգամ ավելի բարձր եկամուտ, դա աշխատավարձն է, մնացած սոցիալական երաշխիքներն են, քան թե միջին մարդը, որը Թուրքիայում կարող է վաստակել։ Այսպեսի իրավիճակ ունենք եւ եկեք հիմա համեմատվենք արդյունքներով։ Պարզ է, որ այն ուսուցիչը, որը Հայաստանում է, նույն արդյունքը չի կարող տալ այն ինչ որ Թուրքիայում, Ադրբեջանում է, Վրաստանում։ Դա միայն ռեսուրսներով պայմանավորված երկրի, թե նաև վարչարարության, կրթական համակարգի խնդիրն է, որը մենք չունենք։ Այո, դրա մասին էլ չենք ասում, որովհետև այստեղ առաջ են գալիս բազմաթիվ խոչընդոտներ, վարչարարական խոչընդոտներ, տարբեր խնդիրներ, որոնք ուսուցիչները անընդհատ բախվում են։ Օրինակ, այդ արհեստական ատեստավորման գործընթացը շատերը ուղղակի հրաժարվում են այդ գործընթացից, որովհետև դա այնքան սուբյեկտիվ է, որ իրեն հարգող ուսուցիչը, ես կրկնում եմ նրանց բառերը, երբեք իրեն թույլ չի տա գնալ եւ ինչ-որ թեստեր դրել։ Հիմա փաստացի չեն կարող հրաժարվել այլևս, ճիշտ եմ հասկանում։ Հիմա այո, պարտադրվում է ըստ էության։ Սեպտեմբերի 1-ից։ Պարտադրվում է եւ եթե ուսուցիչն էլ այդ ատեստավորման գործընթացը չհաղթահարի, նա պետք է պարտադիր ատեստավորման գնա եւ այդ նա չհաղթահարելու պարագայում ուղղակի կորցնելու է աշխատանքը։ Բայց այնքան կարճ է մտածողությունը, որ չգիտեն այդ ուսուցչին փոխարինող կա արդյոք, թե չէ։ Օրինակ այն քիչ առաջ իմ հիշատակած 1300 հիմնականում դասվարներին, որ հանեցին, նրանց փոխարինողներ չեղան։ Շատ երեխաներ, օրինակ նոր ավարտ ինչ որ կամ վերջին կուրսերում սովորող ուսանողներով փոխարինեցին եւ արդյունքը եղավ 2 անգամ ավելի վատ, այսինքն այդ երեխաները ստիպված, ովքեր որ հնարավորություն ունեին ծնողները, փոխեցին իրենց երեխաների դպրոցները, տարան իրենց իմացած ուսուցիչների մոտ, որովհետեւ բոլորը մտածում են, որ շատ կարեւոր է հիմքը լավ դնել դպրոցում, այսինքն առաջին տարական դասարաններում պիտի լավ ուսուցիչ տալ։ Եվ դրա համար հերթեր են գոյանում նույնիսկ լավ ուսուցիչների մոտ։ Բայց ցավոք սրտի նրանց թիվը այդքան շատ չի, որ բոլորին բավարարի։ Ցավոք սրտի խնդիրները միայն այսքանով չեն ավարտվում, ավագ դպրոցներում on-line գրանցման հետ կապված խնդիրներ էին արձանագրել մեր համակարգացիները։ Երեխաները շատ դեպքերում մնում են օդի մեջ։ Գրանցման համակարգի հետ կապված խնդիրների մասին ինչ կարող եք ասել։ Տեխնիկական բնույթ ունի, թե լինի վարչարարությամբ է պայմանավորված։ Ասեք, ոչ ոք չգիտի, թե դա ինչպես է աշխատում։ Եվ շատերը մտածում են, որ այստեղ շատ մեծ կոռուպցիոն ռիսկեր կա։ Օրինակ, իմ ծանոթներից մեկը, որը երեխային ուզում էր գրանցել, ժամը այն պահը, երբ որ սկսվում էր, որ պիտի գրանցվեր, դրանից 2 րոպե հետո էր փորձել գրանցել, որովհետև տեխնիկական խնդիր էր առաջացել, եւ 2 րոպե հետո գրանցման ժամկետի սկզբից, ոչ թե ավարտից, 2 րոպե հետո արդեն տեղ չէր եղել այդ համապատասխան դպրոցում։ Սա նշանակում է, որ արհեստական այդ գործընթացները, որ մենք ունենք, այդ ձևական ինչ-որ բաները, որևէ լավ բանի չի հանգեցնում։ Որևէ լավ բանի, այսինքն մենք ընկած, նորից եմ ասում, կրթության բովանդակության փոխանակ դրան ուշադրություն դարձնենք, մենք ձևին ենք ուշադրություն դարձնում, չէ՞, օրինակ, չգիտեմ, ասենք, դպրոց ստանող ճանապարհն ենք ասֆալտապատում, դպրոցի պատերը կարելի է սիրուն ներկել։ Չէ, բայց on-line գրանցումը օպտիմալ բան է, կարելի է դա կիրառել։ Հա, բայց սա անհավասար պայմաններ է ստեղծում։ Օրինակ, տեսեք, այն երեխան, որը Երևանում է ապրում, այն երեխան, որը օրինակ մարզային քաղաքում է ապրում եւ գյուղում է ապրում։ Օրինակ, գյուղում ապրող երեխան որևէ այդպիսի հնարավորություն չկա, ընտրության հնարավորություն չկա։ Հասկանում եք, իսկ ընդհանրապես կրթությունը չի սիրում այդպիսի անհավասարություններ, էլի մենք յուրաքանչյուրին պիտի հնարավորություն տանք օգտվելու լավ կրթություն, լավ ուսում ստանալու հնարավորությունից։ Հիշենք, որ հայ վերջին 70-100 տարվա ընթացքում, գուցե դրանից էլ առաջ, բոլոր մեծերը, որ մենք տվել ենք, այդ մեծերը եղել են ոչ ապահովված ընտանիքներից, ոչ, այսպես ասած, ճկուն միտք ունեցող այդ մնացած բաներին տիրապետող ծնողների երեխաներ չեն, նրանք բոլորը եղել են հասարակ ընտանիքներից, սոցիալապես ոչ լավ ընտանիքներից, բայց պետությունը կարողացել է նրանցից կերտել մեծություններ, որոնք թելադրել են արժեքներ։
Հիմա մենք հակառակ կողմից ենք գալիս։ Մենք մեր կրթական համակարգում մենք ասելով չհասկանաք էլի ինձ փոխում ենք ուրեմն արժեքային համակարգը, որը ավելի շատ ձևականության վրա է հիմնված, բովանդակության վրա ուշադրություն չենք դարձնում եւ արդյունքում ստացվում է, որ վերջին 5-6 տարվա ընթացքում ընդունվող բարձրագույն ուսումնական հաստատություններ ընդունվող դիմորդների թիվը 17000-ից պակասել է այսօր ավելի քիչ քան 11000-ի։ Այսինքն մարդիկ էլ չեն գնում բարձրագույն կրթության, որովհետեւ չեն կարողանում հաղթահարել այդ բուհական ընդունելության քննությունները։ Չեն կարողանում հաղթահարել քննությունները, թե վարձը չեն կարողանում հաղթահարել, այսպես ասած, թե պարզապես արտագաղթել են։ Դա էլ կա, որովհետև ձեր ասած բոլոր գործոնները ազդում են այդ ընդհանուր իրավիճակի վրա։ Մենք Հայաստանում ցավոք սրտի ունենք ժողովրդագրության խնդիրներ։ Ամեն տարի ավելի քիչ երեխաներ են ծնվում, քան թե նախորդ տարի։ Ամեն տարի ավելի քիչ երեխաներ են ընդունվում դպրոց, քան թե նախորդ տարի։ Ամեն տարի ավելի քիչ դիմորդներ են դիմում բուհեր, որովհետև ավարտած շրջանավարտների թիվը ավելի քիչ է։ Բացի դրանից սոցիալական խնդիր է կա իսկապես։ Շատերը հրաժարվում են բարձրագույն ուսումնական հաստատություններում սովորելուց, որովհետև նրանց ծնողները ի վիճակի չեն վճարելու դրա համար։ Ի վիճակի չեն ուղղակի։ Եվ դա է պատճառը, որ նույնիսկ այս տարի, տեսեք, 250-ից ավելի մենք թափուր պետական պատվերով տեղեր ունեցանք։ 250-ից ավել, որովհետև որ մասնագիտությունները գիտեք։ Հիմնականում այն մասնագիտություններն են, որոնք շատ անհրաժեշտ են մեր երկրի զարգացման համար։ Դրանք ուրեմն բնագիտական մասնագիտություններն են, օրինակ քիմիա, ֆիզիկա, բնագիտություն, մանկավարժական մասնագիտությունները, որքան էլ զարմանալի է էլի, մասնագիտական, բնագիտական, մանկավարժական ավելի քիչ է դիմորդները, քանի որ բարձր աշխատավարձ են ստանում իշխանությունները։ Սա ամենալավ ցուցիչն է։ Եթե մարդը, որովհետև տեսեք, մեր դիմորդները եւ նրանց ծնողները շատ պրագմատիկ են դարձել հիմա։ Նրանք դիմում են հատկապես այն մասնագիտությունները, որպեսզի ավարտելուց անմիջապես հետո կարողանան հեշտությամբ աշխատաշուկայում իրենց տեղը գտնել։ Եվ դա նորից եմ ասում, լավ ցուցիչ է։ Եթե մանկավարժի մասնագիտությունը հարգված, բարձր վարձատրվող լիներ, բոլորը կգնային կդառնային մանկավարժ եւ հատկապես բնագիտա-մաթեմատիկական գծով։ Ցավոք սրտի մենք ունենք այստեղ շատ թափուր տեղեր։ Մյուս խումբը մասնագիտությունների դա գյուղատնտեսական ագրարային մասնագիտություններն են, որտեղ էլի ժամանակին այդ համալսարանը, ագրարային համալսարանը տարեկան ընդունում էր 1000-ից ավելի ուսանողներ ընդունվում էին։ Հիմա գիտեք նրանց թիվը ինչքան է։ Առնվազն 20 անգամ քիչ։ Առնվազն 20 անգամ քիչ։ Ամենաշատ թիվը, որ վերջին տարիներին եղել է, 50 հոգի է ընդունվել ամբողջ համալսարան։ Գյուղերից պիտի գան, հավանաբար։ Շահագրգռվածություն է այո, գյուղերից պիտի գան, բայց տեղական բաժիններ կան, այնտեղ են դիմում։ Գյուղերում սոցիալական վիճակը այնպեսին չի, որ ցավոք սրտի այդ երեխաները գան եւ այստեղ կրթություն ստանան։ Եվ ես մտածում եմ այն մարդիկ էլ, որոնք ընդունվում են այդ համալսարան, նրանք հետագայում այդ ոլորտում չեն էլ աշխատելու։ Ուղղակի բարձրագույն կրթություն ստանալու համար։ 231 մարզային հանրակրթական դպրոցներ առաջիկայում փակվելու են, այդ ամենը արվում է օպտիմալացման կողի տակ, այդ թեմայի մասին դուք շատ եք խոսել, մենք նաև առիթ ենք ունեցել ձեզ հետ խոսելու տարբեր առիթներով, մինչև հիմա ինչ արդյունքի է հնարավոր եղել հասնել, այս օրենքը դեռ ուժի մեջ է, օպտիմալացում այսպես կոչված։ Սա որոշում է, որը քողարկված, փաթեթավորված է շատ սիրուն բառերով, որը կոչվում է կրթության հասանելիությունը ապահովելու մասին ծրագիր, որը ենթադրում է, որ փոքր գյուղերի, փոքր դպրոցները, որտեղ երեխաները քիչ են, նրանց պետք է լավ կրթություն ապահովելու համար, ճակերտներում եմ ասում, պետք է տանել հարևան գյուղ, որը երբեմն կարող է 10-12 կիլոմետր հեռու լինել եւ ապահովել նրանց կրթությունը։ Առանց մտածելու, որ ծնողները նրանց հետևից անպայման գնալու են այդ գյուղ կամ առնվազն ինչի պիտի գնան այդ գյուղ, եթե ոչ քաղաք, եւ դա նշանակում է, որ շատ կարճ ժամանակում ուղղակի այդ գյուղերը դատարկվելու են։ Այդ ծրագիրը սկսվել է իրականացվել արդեն անցած ուսումնական տարվանից, այս տարի շարունակվելու է, ամեն դեպքում այդ դպրոցներին հատկացված պետական բյուջեից եւ համայնքային բյուջեից միջոցները կազմում էին այս տարվա համար
անցած տարվա պետական բյուջեից հատկացված միջոցների ուղիղ 50%-ը։ Դա նշանակում է, որ նրանց սեպտեմբերից այլևս, որ միջոցներ չեն հատկացվելու, այս սեպտեմբերից, այս առաջիկա սեպտեմբերից, եւ ստիպված են լինելու այդ գյուղերի դպրոցները չգործել։ Քանի դպրոցի մասին է, ես թիվը շուրջ 230, որովհետև մի 2-3 անգամ փոփոխություններ եղավ, 231 էր սկզբից, մի քանիսը հանվեցին, որովհետև նրանց աշակերտների թիվը 100-ից 1-2-ով ավելացավ ուսումնական տարվա ընթացքում, բայց մյուսները դեռևս մնում են, այդ վտանգը կախված է այդ դպրոցների։ Գյուղերում ինչու են լռում հիմա։ Փաստացի 2-3 շաբաթ հետո այդ փոփոխությունը ուժի մեջ է մտնելու։ Այո, եւ հիմա Չեն գիտակցում, այսպես դեռ չի հասունացել պահը։ Սեպտեմբերի 1-ի առավոտյան ժամը 8-ին կհասկանան գուցե։ Շատ ակտիվ սկսեցին դեռևս փետրվար, մարտ ամիսներից խոսել այս խնդրի մասին, որովհետեւ նույնիսկ եղան գյուղեր, որտեղ ստորագրահավաք կազմակերպվեց, հանրագիր ուղղվեց կառավարությանը, ցավոք սրտի մինչև անպատասխան, որովհետև նրանց հետ սկսեցին աշխատել ընտրությունների ընթացքում, մի քիչ ինչպես ժողովուրդն է ասում, փափուկ բարձ դրեցին նրանց գլխի տակ, որ այդպիսի բան չի լինի, միայն թե դուք ընտրություններում ճիշտ քվեարկություն կատարեք, այսինքն, բայց հիմա ընտրությունները արդեն ավարտվել են եւ եւ տեղաշարժ չկա, այսինքն դեռևս ֆինանսներ չեն հատկացվել եւ ոչ միայն այդ երեխաները, որոնց թիվը 8000-ից ավելին է, այլ նրանց հետ նաեւ ուսուցիչները, որոնց թիվը 2000-ից ավելի է, որոնք աշխատում են այդ դպրոցներում եւ վարչատնտեսական աշխատողները այդ դպրոցի, որոնց թիվը եւս 2000-ից ավելի է, չգիտեն ինչ անեն։ Այսինքն նրանք պարզ է, որ բոլորը չեն կարող տեղափոխվել այդ նոր դպրոց եւ այնտեղ աշխատանք ունենալ։ Տեսնենք, գուցե այս 1-2 շաբաթվա ընթացքում նորից ալիք բարձրանա, ամեն դեպքում մենք առաջարկել ենք, որպեսզի գոնե այն դպրոցները, որոնք 50 եւ ավել աշակերտներ ունեն, այդ դպրոցներին առայժմ ձեռք չտալ եւ փորձել այդ դպրոցները պահել։ Համայնքային միջոցներ կլինեն, ծնողները պատրաստ են նույնիսկ ինչ-որ միջոցներ ներդնել, որպեսզի իրենց գյուղում դպրոցը մնա, որովհետև դպրոցներ կան, որոնք շատ մեծ եւ երկար պատմություն ունեն եւ այնպիսի դպրոցներ, ինչպիսին օրինակ Դավիթ Բեկ գյուղի դպրոցն է, որտեղ Արամ Մանուկյանն է սովորել, ասենք այդ դպրոցը փակել նշանակում է նաեւ ջնջել այդ հիշողությունը։ Իսկ Դավիթ Բեկը դա սահմանապահ օրինակ գյուղերից մեկն է Սյունիքի մարզում։ Փակման վտանգի առաջ են մարզերում ոչ միայն հարակրթական դպրոցները, այլ նաև բարձրագույն ուսումնական հաստատությունները, նոր կարգավորման օրենքի համաձայն 4000-ից պակաս ուսանող ունեցող բուհերը եւս կարող են փակվել։ Մի կողմից պարոն Մխիթարյան, ինչ ենք տեսնում, ամեն ինչ անում են, որ մարզերը դատարկվեն։ Մյուս կողմից էլ ասում են, եթե որևէ բուհ մարզային 4000-ից պակաս ուսանող ունեցավ, ապա այդ բուհը լուծարելու ենք։ Սա ինչպես հասկանալ, դուք արդյոք խնդրին ծանոթ եք եւ այս կարգավորումը երբ կմտնի ուժի մեջ արդեն։ Ուրեմն սա այդ նույն տրամաբանության մեջ է, նույն տրամաբանություն, որը ենթադրում է իսկապես, ասենք, մարզերի դատարկվելը, որը process է, որը անընդհատ կա, ավելի արագացնել, որովհետև մարզային որևէ բարձրագույն ուսումնական հաստատություն այս պայդրությամբ պետքան ուսանող չունի։ Իսկ այդ թիվը ցավոք սրտի գրվել է օրենքում, եւ օրենքի անունն է բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենք։ Ընդ որում սա եւ ելի մի քանի դրույթներ կան օրենքում, որոնք ակնհայտ հակասության մեջ են այսօրվա սահմանադրության հետ, այնտեղ որոշումների կայացման խնդիր կա եւ այլն։ Եվ մենք ազգային ժողովի նախորդ գումարման ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցության աջակցությամբ եւ նրանց ստորագրություններով, որովհետեւ հնարավորություն կա պատգամավորների 1/5-ից ստորագրությամբ դիմել սահմանադրական դատարան այդ օրենքի սահմանադրականությունը որոշելու խնդրանքով եւ մենք արդեն դիմել ենք եւ սահմանադրական դատարանը ընդունել է վարույթ գործը, պիտի շուտով քննվի։ Սա շատ լավ հնարավորություն է այդ օրենքից խուսափել, որովհետեւ այդ օրենքը ունի շատ խութեր, այդ թվում նաեւ ձեր նշածը։ Ընդ որում օրենքում սևով սպիտակի վրա գրված է, որ այն բուհերը, որոնք չեն կարող ապահովել 4000 ուսանողի ուսումնառությունը բուհում, նրանց լիցենզիան ավարտվելու է։ Այսինքն ընդ որում սա էլի խախտում է, որովհետև լիցենզիաները կրթական գործունեություն իրականացնելու հնարավորությունը պետությունը անժամկետ է տվել։ Լավ, եթե ինչ-որ մեկը 3-րդ կուրս է, դեռ 4-րդ կուրս չի հասել, բուհը պիտի փակեն։
Բուհը փակելու են, այո, որտեղ լիցենզիան վերցնելու են եւ դա օրենքով, ինչպես ասում են, ինչ որ բան եթե չես կարող անել, ուրեմն օրենքը փոխի, որտեղ օրենքով պիտի անես։ Հիմա այդ տրամաբանությամբ է գնացել այս վարչախումբը, փոխել են օրենքը եւ օրենքում հստակ գրել են, որովհետեւ նրանք փորձ արեցին, հիշում եք, մանկավարժականը միացնել ֆիզկուլտ ինստիտուտը, մնացած բուհերը կոնսերվատորիայի հետ կապված խնդիրներ եղավ, բայց չեղավ, որովհետեւ օրենքով չես կարող նման բաներ անել։ Հիմա նրանք որոշեցին այդ ամբողջը ուղղակի օրենքով անել։ Գրվեց օրենքում 4000 թիվը եւ ստիպված են հիմա բարձրագույն ուսումնական հաստատությունները միավորվել, որպեսզի ապահովեն այդ թիվը։ Ես չգիտեմ, մարզերի բուհերը ինչ են անելու, որևէ տեղ այդ հնարավորությունը չկա։ Ես չգիտեմ նաեւ մեր արվեստի բուհերը ինչ են անելու։ Յուրաքանչյուր բու մենք 3 ունենք կոնսերվատորիան, թատրոնի կինոյի ինստիտուտը եւ ուրեմն Գեղարվեստի ակադեմիան, 3-ն էլ չունեն այդքան ուսանող։ Նույնիսկ 3-ը եթե միավորվեն այդքան ուսանող չեն ունենալու։ Սա նշանակում է, տեսեք, եթե մշակույթի նախարարություն չկա, այլ ինչի համար պետք կլինի մշակույթի բուհեր ունենալ։ Այսինքն սա հերթական քայլն է, ըստ էության այստեղ մի քիչ շեղվելով ասեմ, այդ բուհերը ինչ են անում, ոչ միայն մասնագետներ չեն պատրաստում, չէ՞, դրանք մտավորականներ են պատրաստում։ Նրանք պատրաստում են ընտրախավ էլիտան մեր երկրի, որոնց արժեքները թելադրող են, չէ՞, որովհետև բարձրագույն կրթություն ունեն, որոշակի պոստեր են զբաղեցնում, թելադրող են ժողովրդի համար։ Հիմա ստացվելու է, որ մենք կարճ ճանապարհով գլխատում ենք, այս բառից առանց վախենալու պետք է ասել, մեր էլիտային։ Այսինքն այն մարդիկ, որոնք արժեքներով առաջ են շարժվում, արժեքներ են տիրապետում եւ դրանք պետք է թելադրող դառնան։ Մենք ուղղակի գլխատում ենք, սա սպիտակ ցեղասպանություն է հայ ժողովրդի նկատմամբ։ Շնորհակալ։ Ցավոք սրտի։ Ես չէի ուզենա իհարկե այդպիսի վատ տոնով ավարտենք մենք մեր այս հանդիպումը։ Ամեն դեպքում հուսանք, որ Սահմանադրական դատարանը որոշակի ընթացք կտա, որովհետև մենք մի անգամ այդպիսի գործ ունեցել ենք եւ նույն օրենքը Սահմանադրական դատարանը հակասահմանադրական է ճանաչել եւ ստիպված է եղել կառավարությունը հետո ազգային ժողովը փոփոխել օրենքը։ Վստահ ենք, որ այս օրենքի փոփոխությունը այս անգամ եւս իրականություն կդառնա, ամեն դեպքում շատերը նախանձախնդիր են եւ գոնե այս լավ տոնով եկեք ավարտենք այսօրվա մեր զրույցը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Երկրի հարցերին պատասխանեց կրթության ոլորտի փորձագետ Ատոմ Մխիթարյանը։